Սիրելիներ, այսօր մեր հյուրն է պարոն Հովիկ Ներսիսյանը, որին հիմա ձեզ ներկայացնեմ, նրանց որ չեն ճանաչում, պարոն Ներսիսյան, հայրը Համբարձում Ներսիսյան, մայրը Թագուհի Ներսիսյան, բնիկ Էրզրումցի է, ծնվել է Թեհրանում, բարձրագույն կրթություն է ստացել Իրանում և Մեծ Բրիտանիայում, 1991 թվականին ընտրվել է Նյու Յորքի գիտությունների ակադեմիայի, իսկական անդամ New York Academy of Science, ավեստագետ է, մեկ շփոթում են դա ավեստագետ է, 5 գրքի հեղինակ, ներկայումս բնակվում է Լոս Անջելեսում։ Պարոն Ներսիսյան, նախ շնորհակալություն, որ ներկա եք հիմա մեր ստուդիոյում, եւ իսկապես կարծես թե լավ է ճակատագրի բերումով դուք փաստորեն առաջին հյուրն եք լինում այս հաղորդաշարի։ Ես սա միշտ կրկնում եմ, որովհետև արձանանքը վաղուց կա անշուշտ, բայց հիմա եթե արբանյակային հեռարձակումով տարածվում է Միացյալ Նահանգների բոլոր քաղաքներում, մեծ մասում, ուրեմն շատ լավ է, որ դուք ձեզնով բացվում է այս հաղորդաշարը։ Շնորհակալ։ Նախ շնորհավորեմ ձեզ, հաջողություն ցանկանում ձեր հաղորդումների շարանի համար եւ սա ինձ համար մեծ պատիվ է Երևանում ձեր հետ հարցազրույց ունենալու համար։ Այնպես որ ես պատրաստեմ որ եմ հարցադրում, եթե գոյություն ունի կամ ունեք, առանց քաշվելու անմիջապես արտահայտվեք, ես պատասխանեմ։ Ուրեմն առաջի հարցադրումը։ Խոսում ենք եզակի դեպքով։ Այո։ Բարի, քո դիապազոնը ուսումնասիրությունների շատ լայն է։ Եվ այսօրվա մեկ հաղորդման մեջ դժվար թե մենք կարողանանք շատ բան տեղավորել։ Բայց կարծում եմ նպատակահարմար կլինի, որ մենք կենտրոնանանք մի քանի հարցի վրա եւ փորձենք ստանալ այդ հարցերի պատասխանները քո տեսակետով, որովհետեւ այդ տեսակետները շատ հետաքրքիր են։ Եվ շատ թարմ։ Հիմա, քանի որ ավեստագետ ես, հիմնականում ավեստայի մասնագետ, եկեք անդրադառնանք նախ ուրեմն պարսիկ ժողովրդի ծագմանը էթնիկապես եւ լեզվի ծագմանը։ Ինչի համար եմ սա ասում, որովհետեւ մենք գիտենք, որ տարիներ շարունակ, հատկապես վերջի 150 տարում շարունակ խոսում է այն մասին, որ հայերենում բազմաթիվ բառեր փոխառված են պարսկերենից եւ փաստորեն պարսիկները ավելի հին ժողովուրդ են, քան հայերը, տարօրինակ է, եւ նման բաներ։ Հիմա ես կուզեի, որ դուք կոնկրետ խոսեիք այս հարցի շուրջ հիմա։ Տեսեք, հարցը շատ ընդարձակ է եւ ես երբ որ արտահայտում եմ հավաքն շեղումներ տեղի ունենա, խնդրում եմ խոսքս կտրեք եւ ուղղել։ Նախ Իրան բառը, որ դուք գործածեք, իրանցի, ձեզ պետք է արտահայտեմ, որ այդ բառը, այդ անունը երբեք հնում չէր գործածում, այլ դա սկսվեց Սասանյանների ժամանակ, այսինքն 230-ական թվական, մեր թվարկության 230-ական թվականներից նրանք երկրի անունը փոխեցին ֆարսից դրեցին Իրան։ Եվ սա իր պատճառներ ունի, որ հետագայում եթե հարցադրումների մեջ լինի կպատասխանեն։ Իսկ ինչ վերաբերում է նրանց էթնիկ խնդրի շուրջ, դժբախտաբար պրոպագանդա քարոզությունը այնպես է եղել տարիների ընթացքում, որ բոլորը կարծում են, որ նրանք շատ ավելի հին ժողովուրդ են, միշտեղ։ Մենք գիտենք սեպագրերի հիման վրա, այսինքն մեր գիտությունը լրիվ սեպագրերի հիման վրա է, այն ինչ որ ես ասում եմ։ Ոչ թե ենթադրություն, այլ փաստերը պետք է լինեն ինձ համար տեսանելի եւ շոշափելի, այսինքն անհերքելի։ Ամենաառաջին անգամ, որ մենք ֆարսիներին հանդիպում ենք իրենց էթնիկ խմբակցության անունով, փարս անունով, դա պատկանում է 838 թվին մեր թվարկությունից առաջ։ Երկրորդ անգամ հիշվում է 828 թվին մեր Մենուա թագավորի միջոցով։ Ապա 825 թվին նորից Մենուա թագավորի միջոցով, մեր թագավորի միջոցով, իր խորխորյան սեպագրերի մեջ 825 թիվը։ Ուրեմն սա ամենաառաջի հիշատակումն է դրած մասին։ 820 թվականին մեր թվականից խորխորյան սեպագրերից հետո
մենք տեսնում ենք ասորական սեպագրերում, որ նրանք տեղադրվել են Պարսկաստանի հարավային շրջանը, Անշանի շրջանը եւ ստեղծել են մի փոքրիկ պետություն։ Ուրեմն դա ցույց է տալիս, որ այս ժողովուրդը 825 թվից քոչը սկսեց դեպի հարավ Անշան եւ 820 թվին այնտեղ տեղադրվեցին, որ ասորիներն են ասում։ Բայց որտեղից շարժվեցին նրանք։ Այդ սեպագրերի հիման վրա նրանք գտնվում էին հայկական Լեռն աշխարհի հարավ-արևելյան շրջանը, այսինքն Ուրումիայի լճի արևելյան շրջանում, որ Ուրումիայի լիճը նույն էր հայկական Լեռն աշխարհի եւ պարսկական Բարսավանդակի սահմանի վրա։ Քանզի մենք տեսնում ենք Ստրաբոնը, երբ որ հայկական լճերի մասին է խոսում հայաստանյան, Ուրումիա լիճը հիշում է Հայաստանի մեջ։ Իսկ դրանից հետո Պարսկաստանի մասին խոսելուց Ուրումիայի լիճը նշում է Պարսկաստանի մեջ։ Ուրեմն դա մեր սահմանն է եւ նրանք շարժվել են հայկական Լեռն աշխարհից։ Հարգարժան Գյարհուրի, նախքան լեզվին անցնելը, որպես էթնիկական խումբ, կարելի է ասել, որ այդ ցեղախումբը, որ իջեր այդ փարսերը, որոնք իջան Ուրումիայից դեպի Էլամի տարածքը, հա, ասենք, Էլամից ավելի հյուսիսային շրջանը։ Այս ստուդիոյում մի հատ ճանճ կա, որի հետ ես շատ լուրջ խնդիր ունեմ հիմա։ Մյուս անգամ սրանց վտարեք ես տեղից։ Վրա չկա ճանճը շարժման առիթ է տալիս։ Սկսել է հաղորդում, եթե ճանճին եմ հետևում։ Շատ լավ։ Կարելի է ասել, որ սրանք հայկական ցեղեր էին։ Այդ ցեղը հայկական ցեղեր է, փարսերը։ Հայկական լեռնաշխարհը ուներ տոհմեր։ Օրինակ համար, այսպես ասենք, մեր գահնամակը եթե նայենք, տեսնենք 60-70 հատ անուն է տալիս, տոհմերի անունը։ Հիմա, ես սրանց մեկ տոհմ եմ համարում, որը շարժվեցին հարավ և ստեղծի դա։ Այդ տոհմի անունն եղել Փարս, որ Փարսու հնչյունով։ Ճիշտ այնպես ինչպես եղել է ավելի մոտ կանք մեզի Բագրատ ունի, Արցր ունի, չգիտեմ, Ամատ ունի, մեկ նշանք եղել։ Սրանք այդ թվականից շարժվել են դեպի հարավ։ Ուրեմն մեզնից բաժանվել են։ Մեր ընդհանուր։ Եվ դա տեղի է ունեցել Քրիստոսից առաջ 825 թվին նրանք շարժվեցին դեպի հարավ, 820 թվականին նրանք արդեն Անշանում էին։ Սա իրենց էթնիկա։ Իսկ լեզվի համար շատ կարևոր մեկ բան ասեմ, մինչև այսօր ոչ մի խոսք այսօր պարսկերենը շատ ճոխ լեզու է։ Ոչ մի խոսք չկա։ Բայց պարսկերեն լեզու ստացական մի լեզու է։ Պարսիկները նախկինում հազիվ թե ունեցած լինեն մի 1000 բառ արմատ։ Քանզի քոչվոր ցեղեր են, խաշտավար ժողովուրդ էր։ Եվ խաշտավար ժողովրդի համար 500-ից մինչև 1000 բառ բավական է։ Բայց երբ որ Հախոմյանեշի, որ Աքամենյան եք դուք ասում, որ ճիշտ չէ, սա բացատրեմ ինչու, Հախոմյանեշ հին պարսկերենում, այսինքն բարի կենցաղ ունեցող, Աքամենեշ, այսինքն վատ կենցաղ ունեցող։ Ուրեմն, երբ որ Հախոմյանեշները աշխարհակալ դարձան, Եգիպտոսից մինչև Վրաստաներեցներ, այդ երկրները կառավարելու համար կարիք ունեին ավելի շատ բառապաշարիր։ Սկսեցին իրենց ձեռքի տակ հարևան ժողովուրդների բառերից վերցնել։ Ուրեմն լեզուն սկսեց ճոխանալ։ Եկավ հասավ մինչև պահլավական շրջանը, որ մենք ասում ենք միջին պարսկերեն։ Ընդամենը ունեին 3000 բառ արմատ։ Այդ 3000 բառ արմատից բացի նրանք ներմուծել էին մոտավորապես 1000-1200 արամերեն բառեր, որ արամերեն գրվում էր, դա եղավ այդ շրջանը։ Այդ շրջանում բավականին բառեր ներմուծվեց Ավեստայի լեզվից պարսկերենի մեջ, որոնք եթե ցանկանաք մենք ես կարող եմ մի քանի հատ օրինակ համար բերել։ Նրանից հետո երբ արաբները եկան իսլամները, արաբերեն հսկայական քարոզչով բառեր ներմուծել պարսկերեն, այնպես որ այսօր երևի պարսկերենում չգիտեմ, երևի 70, 80, 70%-ի չափ արաբերեն բառեր են։
Այսօրվա պարսկերեն շատ ճոխ է, բայց ընդհանուր բանով երբ որ գալիս ենք, մենք ես տեսնում եմ դա մի ստացական լեզու է, այսինքն բառերը վերցրել է կողքի հարևան ազգերիցը։ Բավականին բառեր վերցրել է հայերենից։ Օրինակ բառեր կան, որ այսօր եթե մենք արտահայտում ենք, բոլորը կարծում են պարսկերեն է, միշտ մաքուր հայերեն է, ինչպես չոբան բառը։ Վարդանա բառը հասուկները ինչ-որ այսպես կլոր գլանակի նման, որ խմորը վացում են։ Դուք ումից հարցնեք վարդանա ինչ բառ է, կասեն թրքերեն է, կամ պարսկերեն է։ Միշտեր մաքուր դա հայերեն բառ է, Վարդան անունը ևս այդ բառից է սերված, այսինքն պտտել, իր շուրջը պտտում։ Մենք դա ունենք 15-րդ, 14-րդ դարբեր թվականից առաջ Քաքուլի գրքի մեջ, որ ձիերի ձիավության համար էր, գրում է 5 վարդանա, այսինքն 5 շուրջ պտույտ, տեսեք, կամ չովան բառը, մաքուր հայերեն է, տեսեք, հայերը մենք ունենք չվել բառը, այսինքն խմբով մի շրջանից մի շրջան գնալը, բառը ինքը չո կամ չու է, Պանը մեր վերջացածներից մեկն է, ինչպես այգ է պան, չգիտեմ, դռնապան, ուրեմն չոպան, այսինքն մեկը որ չուն կառավարում է։ Բայց հետաքրքիր այստեղ է, որ պարսկերենում ունենք, չուի պահլավերենում ներողություն ապացրում, շո բառը, նույն չո հայերեն չուն, պահլավերենում շո է, Եվ բանը նույնպես պահլավերում վերջացած է նույն իմաստով, որ հայերենում է, որնիմ է շոբան, որ գրվում է այսօր թաթեով, այսինքն հնչյունով են, հնչում շաբան։ Տեսեք, չոբան բառը բոլորը կարծում են պարսկերեն է։ Վարդանա բառը կարծում են պարսկերեն է, հետո եկել են մեր ջուղայի հայերը, որպեսզի ավելի մաքուր հայերենով խոսան, ասում են գրդնակ։ Միշտեր գրդնակը Մաքուր պարսկերեն է փոքր շեղաթյուրված, ջարդունակ բառն է, այսինքն պտտվող, տեսեք, սա պարսկերեն լեզվի համար։ Դա շատ լավ, հետաքրքիր է, հիմա մանավանդ, որ այդ տեսակետը գերիշխող տեսակետ է, մեր լեզվաբանը, Աճարյանը հաճախ ասում է, շատ բառեր վերագրում է պարսկերենի, պարսկական ծագման եւ այլն։ Թեև նրան կարելի է հասկանալ, որովհետեւ այն ժամանակ Աճարյանի խնդիրը Նախ հայերենը ազատագրելն էր այսպես կոչված ինդո-իրանական խմբից, որովհետև ընդհանրապես չէին, դա մեծ բարդ աշխատանք էր խորհրդային պայմաններում եւ նա պիտի աներ այդ ուրեմն զիջումները, բայց մյուս կողմից էլ մենք տեսնում ենք, որ նա նաեւ սերունդներին թողել է մեծ կարևորություն ունեցող, այսպես ասենք, նշաններ, հա, պատգամներ, փոքրիկ, որ ուսումնասիրողը հանկարծ հանդիպում է դրանց եւ սկսում է հասկանալ թե բանը ինչումն է։ Նա այնտեղ բառեր ունի, որոնք գրում է նույնիսկ շումերական բառեր, որ բառը այդտեղ գրում է բնիկ հայկական բառ։ Դե մտես պատկերացու ոնց կարող է այդպիսի բան լինել, հա, եթե թույլ տաս ես այդ մեկ բան ասեմ։ Նախ Աճարյանը պահլավերեն չգիտեր։ Եվ նա եւ իմիջայլը Հյուվիշմանի ազգության ներքո էր։ Բայց նա իր գործ անելուց Բարթոլոմեի բառարանից էր օգտվում։ Ինքը Բարթոլոմեոն Ավեստայի լեզվի իբր թե բառարան է գրել, եւ երբ համատում եմ Բարթոլոմեի Ավեստայի բառարանը եւ Քանգայի Ավեստայի լեզվի բառարանը, դա շատ սխալ է։ Օրինակ Աճարյանը հատկապես հիմա կարող եմ հիշեմ, չնայած տարիքը միշտ գիտես մեր ճշտամին է, ում տարիքով կողմից Բայց Աճարյանը ես հիշում եմ մարգաց ամսի մասին մենք ինչ-որ արտահայտություն էր արել, որ տպագրվել է իր բանի մեջը, արմատականի մեջը կարծեմ։ Մարգացը դա սերած է համարում պարսկերենից է, եւ հետո Բարթոլոմեյուցի հիշատակվում է, որ պարսիկները հին ժամանակ ունեին 5 եղանակ, եւ այդպես հիշում են։ Ես արդեն կարծեմ 1970 երևի մի քանիսին թե 1980-ական թվականին մեծ հոդվածով գնացի մեր ամսագրերի մասին եւ փաստացի որ դա սխալ է նախ պարսիկները երբևիցե 5 եղանակ չեն ունեցել հնում միայն ունեին 2 եղանակ ամառ եւ ծնվել
այդ 5 անունը, որ Աճարյանը բերում է Բարթելոմեից, դրանք 5 հատ տոներն են զորադաշտական, որ դրանք մեկ-մեկ ես ներկայացրել եմ։ Այնպես որ մենք Աճարյանը մեծ հանճար էր, ոչ մի խոսք նկատիվ եք առնենք, որ Աճարյանը իր ուսումնասիրությունը կատարել է մոտավորապես 100 տարի առաջ։ Եվ այն սեպագրերը, այն սալիկները, որ մենք այսօր ունենք մեր ձեռքի տակ, եւ ըստ այն դատում ենք, այն ժամանակ Աճարյանը չուներ։ Եվ շատ մեծ գործ է արել։ Բարի, ոչ մեկ չի կասկածում գործի մեծության մեջ, սակայն բաներ կան, որոնք շատ ճիշտ այսօր խոչընդոտ են հանդիսանում որոշ հարցերի պարզաբանմանը։ Բարի, սիրելիներ, ի վիճակը ես զանգը չեմ վերցնում հիմա, միայն անց կեսից հետո, այսինքն հաղորդման կեսից հետո ես սկսեմ զանգեր վերցնել։ Խոսեցինք մենք փաստորեն զրադաշտի 5 տոների մասին, կա ևս այդպիսի մի թյուր պատկերացում, թե հայերը ժամանակին եղել են զրադաշտ։ Տեսեք, առնչությունը զրադաշտականությանը եւ հայերինը այստեղ ենք տեսնում։ Երբ դուք Ավեստան իսկապես ուսումնասիրում եք եւ ծանոթ եք հայկական պատմության, պարսկական պատմությանը եւ փոքր-ինչ աշխարհագրականին, այնտեղ տեսնում ենք բոլոր այն իրադարձությունները, որը Ավեստայում ներկայացրել է բոլոր ռազմերը, կռիվները եւ աշխարհագրական անունները համընկնում է ուղղակի հայկական լեռնաշխարհի մեջ։ Անունները միայն փոփոխությամբ։ Երբ բոլոր իրադարձությունները այդ լեռնաշխարհում, հայկական լեռնաշխարհում է կատարվում, ուրեմն մտայնությունը եւս արտացոլվում է հենց Ավեստայի սուրբ գրքի մեջը։ Բոլոր առասպելները այնտեղ հայկական են, մաքուր հայկական, այսինքն այդ շրջանի ժողովրդի մտայնության արտացոլումն է, որտեղ դեպքերը այդտեղ է պատահել։ Եվ ինչու ամենամեծ, ամենաառաջի փաստը, որ մենք ունենք, այդտեղ Գոշտաց թագավորի մասին է, որը Ավեստայի մեջ հիշատակում է ժամանակակից զրադաշտին, եւ սա թագավորել է։ Եվ առաջի թագավորն է եղել, որ զրադաշտականությունը ընդունել է։ Ավեստագետները երկու խմբի են բաժանված, մի խումբ արտահայտում է, որ այդպիսի թագավոր գոյություն չի ունեցել, լոկ երևակայական մի թագավոր է ներկայացված Ավեստայի մեջ, մյուս խումբը արտահայտում է, որ ինչու՞ չէ, գոյություն ունեցել է, բայց երբ եւ որտեղ չգիտենք։ Լավ, ասենք բախտի իմ հետ է եղել կամ հետազոտության հետևանքով, ես նրա տեղը գտել եմ, այսինքն 3 հատ միայն սեպագիր եմ ներկայացրել այդ գրքի մեջ, վերջի գրքից մեջը, որը ցույց է տալիս, որ Վիշտասպը թագավորն է եղել Հայաստանի հայկական լեռնաշխարհի հարավ արևմտյան շրջանի Կոմուխ նահանգի Կամախ։ Եվ նա զինակիցն է եղել մեր Սարդուրի երկրորդ թագավորի։ Ամենաառաջի պատերազմը, որ արել են, նրանք հարձակվել են ասորական բանակին, վրա, որը տեղադրված էր Արփատ բերդի մեջ։ Եվ նրանից հետո տարբեր սեպագրեր ներկայացվել։ Ուրեմն, երբ որ մենք տեսնում ենք, որ այդ թագավորը այդտեղ է, եւ բոլոր իր ռազմերը զրադաշտական համար այդտեղից է սկսում, այն օր այդ ժամանակ շրջան, որ պատկանում է 745 թվական, մեր թվականից առաջ, այն ժամանակ այսօրվա տեխնիկ գոյություն չուներ, որ Ամերիկայում դու մեկ հատ կոճակ սեղմեիք Իրաքը տակնով վրա լիներ։ Ռազմերը կայում էր իր հարևան ժողովուրդների հետ։ Այդ հարևան ժողովուրդներից մեկն էլ կոչվում էր Հայաոնի, այսինքն հայերը։ Ուրեմն այդտեղից արդեն սկսվում է։ Զրադաշտը ինքը մեկ ուրիշ խնդիր էլ ասեմ։ Զրադաշտը ինքը ծնվել է մեր այսօրվա Հայաստանի Որոտան գետի ափին։ Հարավացի, հա, ամեն Հարավացի, գտե Զանգեզուրց։ Տեսեք, մենք երկուսն ունենք, Զանգեզուրցին ունենք, Հարավացին ունենք, սա էլ ասեմ, որ հայ չի եղել։ Սա թույլ տվեք նախապես ասեմ, ամիջապես մենք չասենք հայեր եղել։ Որոտան գետի ափին է ծնվել։ Հայ չլինելու պարագան ուրիշ բան է զարմացնում։ Պլատոնի մոտ կա, որտեղ նրա պապի մասին երբ խոսում է Զորստրյանի մասին։ Այո։
ասում է Զարաուստրը Գրացան Զոստիան, Զարաուստրը վի Արմինիան։ Նա Զարաուստրային, այսինքն Զրադաշտին հայ է անվանում։ Այո։ Ես հանդիպել եմ որոշ անգլերեն գրքերի, որ Զրադաշտին որպես հայ են ներկայացրել։ Եթե հայ էր, հայերեն պետք է գրեր, բայց մենք տեսնում ենք Ավեստան հայերեն գրված չի։ Թող լինի հայ, թող չլինի հայ, խնդիրը դա չի։ Ծնվել է Հայաստանում լավ է արել, բայց որ նա վերցրել է հայոց կրոնը եւ աղավաղելով տարել ներկայացել մի այլ վիճակի մեջ, դա երևի թե այդպես է, ուզում եմ այդ մասին նաև խոսել։ Առնչությունը սա է, որ նա ուղղակի ծնվել է հայկական լեռնաշխարհում։ Վանգուի դայիթա ըստ Ավեստայի մեջ գետի ափին, որ Որոտան գետն է։ Ինչու Վանգուի դայիթա Որոտան գետն է։ Բարը ես այսպես եմ ստուգաբանել, Վանգուհի Ավեստայի լեզվով, պահլավերնում վանգ, հայերնում վանգ, պարսկերնում բանգ, այսինքն ուժեղ բղավոտ ձայն։ Դայիթա պահլավերնում դատ, պարսկերնում դատ, այսինքն վայրի կենթանի։ Վայրի կենթանու բղավոտ, որը հայերեն մենք այդպեսի ձայնի որոտ կամ որոտան ենք ասում։ Սա միայն բարիստու գավառության արդյունք չի, այլ բարիստու գավառությունը համընկնում է բանը։ Օրինակի համար նույնիսկ Ավեստայի մեջ հիշվում է, որ Սևանա լիճը, Քասաոյա անվամ, իհարկե տաստու գավառում գոյություն ունի, ինչու Քասաոյա, որ իբր թե ըստ այդ մտայնության Զրադաշտի սերվը Սևան լճի մեջն է, եւ երբ որ Շուսյացի ժամանակը գա, այդտեղ 3 աղջիկ լողանալուց հղանալու են եւ վերջի ազատարարն է գալու։ Տեսեք, կամ Արագած լեռը, Արագածը այնտեղ կոչվում է Հարաբարզայիթի, քանզի արև այդտեղից ծագում է եւ երկիրը դրախտային երկրները Հայաստանն են ներկայացնում։ Զրադաշտը երբ որ եկավ, հայկական լեռնաշխարհի հոգևոր մշակույթը ուներ տարբեր աստվածներ, բացի Արարիչը։ Այդ աստվածները օգնում էին Արարիչին։ Այսինքն մի պահից ընդհատում եմ այո գնել, բայց մենք խոսում ենք հայոց միաստվածության մասին, մենք խոսել ենք այդ մասին երկար։ Ուրեմն Արարիչը մեր պարագային Արարիչ աստված է։ Աստված հասկացությունը մեր պարագային դա այդ Արարչի իմաստը չունի։ Ոչ, դա ունի, ասած նախնյաց պաշտամունքի իմաստ, այսինքն սա նախնիներ էին, որոնց մենք պաշտամունքի վերածեցինք։ Դա ունի հրեշտակ մտայնություն, ինչու, որտեղ Գրիգորը երբ որ եկավ, Արարիչը կոչեց Աստված, իսկ Աստված բարի փոխարեն հայերենում որ բառ չգտնելով պահլավերենից վերցրեց ֆերշտակ բառը, բոլոր այն բառերը, որ պարսկերենում է, պահլավերենում է ֆյով է, հայերենում հյով է, ինչպես ֆրաման, հրաման, ֆրշտակ, հրեշտակ, ֆրազդան ու հրազդան, եւ հենց այդպես հրահատ, ֆրահատ, եւ այդ բառը հայերենի մեջ դրեց, պահլավերեն բառը ֆրշտակը։ Մենք ունեցել ենք միայն մի արարչություն, մի բարի Աստված։ Եվ ամենահետաքրքիրը սա է, որ ինչու մենք չենք ունեցել չար Աստված։ Նախքան տա ասեմ Զրադաշտի մասին, որ ասացիք, հացի ես պատասխանում եմ։ Զրադաշտի երբ որ եկավ, իր գասաների մեջ է 5 Զրադաշտի Ավեստայի սկզբնական շրջանը կոչվում է գասա։ 5 գլուխ է, կոչվում է 5 գասաներ։ Գասաների մեջ է հերքում է այս աստվածների հրեշտակների պաշտամունքը, գովերգումը։ Եվ նրանց կոչվում է դաևա։ Դաևա այդ բառով հայերեն դև բառն է։ Նրանց վատ է ներկայացնում։ Սա մեկ փաստ է, որ նախքան Զրադաշտի գալը, Անահիտը, Տիրը, Վահագնը, Միհրը հայկականն են եղել, հետագայում է ներմուծվել Զրադաշտի մեջ։ Երբ դա պատկանում է Արտաշիր երկրորդ թագավորին Հախամենեշի, մոտավորապես 370 մեր թվականից առաջ, որ ներմուծեց Ավեստայի մեջը։ Եվ հենց այդ ակտոր մենք Ավեստան կոչում ենք նոր Ավեստան։ Տեսեք, առնչությունը այդտեղից սկսվում է։ Առնչությունը այստեղ է, որ բոլոր իրադեպերը հայկական լեռնաշխարհում են։ Սա որ ասում եմ ես մենք չար աստվածություն չենք ունեցել։
Եվ այս ասվածներին գասաների մեջ զարգացում է ժու, հետո մենք փաստը որ նախապես գոյություն ունեցի, սա մեկ։ Այդ նոր ավեստայրն ասեցի։ Իսկ ամենահետաքրքիրն է ինչպես է եղել, ինչ է ավեստան ասում այդ տարածքի մեջ, որ չարություն գոյություն չի ունեցել։ Միայն մենք ունեցել ենք բարի Աստվածը։ Դա մենք գալիս ենք Վանա լճի առասպելի մեջ ենք տեսնում։ Իհարկե ես բոլոր դրանք հայկական միթոլոգիան եմ տեսնում այդտեղ, որտեղ բոլորը կապակցում են մեր մտայնության, ժամանակի մտայնության։ Ուրեմն կարծում եմ հետաքրքիր լինի սա ասեմ, Վանա լճի արարումը, ստեղծումը ինչպես է եղել։ Ներող գտնենք, պարոն Նովիկ, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո ձեզ։ Հազար բարի։ Ես խնդրում եմ ինձ ասեք, արդյոք կգա ժամանակ, որ այդ բոլոր պատմությունները կմտնեն դասագրքերի մեջ եւ մեր հայ ժողովուրդը, երեխաները կարողանան Սիրելի ազգակից, եղբայրս, այս ամբողջ կռիվը դրա համար է, որ այդ ժամանակը գա, որովհետև ես ինչպես ասացի անցյալ հաղորդմանը, ցավոք սրտի մեզ այնպես աղավաղեցին, որ հիմա շտկելու համար ահռելի են պահանջվում եւ ցավոք սրտի այդ պայքարը գնում է ոչ թե օտարների, այլ հատկապես նաեւ մերոնց միջև։ Սա է խայտարակ վիճակը։ Այդ պարոն Հովիկը ասելիք ունի այդ մասին։ Այո, դրանով ասեմ մի բան հիշեցին նոր։ Դավոց սրտի կյանքը շատ կարճ է, որ կգա ժամանակ, որ նման հարգարժան անձնավորությունները, որ դες այդ նստած են, չեն լինի, խնդրում եմ ինձ ներեք, Աստված թող դες երկար տարիների կյանք տա, բայց այնուամենայնիվ ձեր այդ բոլոր զրույցներն ու պատմությունները արդյոք գրառվում են, արդյոք չեն կոչի այնպես, ինչպես դրանից մի 30-50 հազար տարի առաջ մեզանից կորզել են այլ ազգերը։ Բարի, շնորհակալություն հարցի համար։ Հուսանք չենք կորչի 5 գրքի հեղինակ է պարոն Հովիկը եւ միջոց վերջին գիրքը սա է, հայկական վերնաշխարհը զրադաշտական հնագույն ընկալումներում եւ մատյաններում։ Հրատարակվել է Լոս Անջելեսում եւ գիրքը դեպ բերելու համարում պիտի դիմել, պարոն Ներսիսյան։ Այո, սպառված է պետք է երկու Պիտի մի անգամ էլ հրատարակել։ Այո, այո։ Եվ ում պիտի դիմեն այդ մասը։ Ես կարծում եմ Գլենդերի մեջ սարդարավատ կամ ապրի գրախանութների։ Սարդարավատ կամ ապրի գրախանութի պիտի։ Այո։ Բարի։ Ես կխնդրեի, որ Պերճ գրատանն եմ տալիս, հա, որովհետեւ Պերճ գրատունը նաեւ հովանավորում է վարկանիշը։ Այո։ Բարի, ուրեմն սա ձեր հարցի պատասխանը սիրելիս, իսկ ինչ վերաբերում է դպրոցներում դասավանդելուն, այս ամբողջ պայքարը, որ գնում է այս վերջին քանի տարիներին, դրա համար է, որ ի վերջո մեկ պարոներ մեկ ուրախ լուր տամ, տարիներ առաջ իմ երկրորդ գիրքը, որ տպագրվեց, մի ոմն անհատ ուղարկել էր Հոլանդիայի ամենահայտնի համալսարանին, այնտեղ պրոֆեսոր Վայնթենբերգերից ես ստանալ ունեի, որ այդ գիրքը բացահայտորեն գրել շնորհակալություն էր այդտեղ եւ գրել էր, որ սա աղբյուր է լինելու ինձ համար համալսարանում հայկական պատմությունը ներկայացնելու համար։ հրաշալի է, Սա է ասում, մի շատ տեսեք հազարավոր բաներ կա, որոնցից մենք հենց հիմա հիշեցի, մեր հայ համայնքը դրանք որ ծանոթ են Շահնամեին։ Լավ, Ալֆրեդ, բարև ձեզ, դուք եթերում եք, լսում ենք ձեզ։ Ներողություն, խոստացակ Վանա լճի արարման մասին ասել, խնդրում եմ ասեք։ Մի քիչ բարձր եթե կարելի է։ Վանա լճի արարման մասին։ Վանա լճի արարման մասին։ Okay. Բարի, շնորհակալություն։ Խնդրում եմ դրանից հետո ինձ հիշեցեք Բաղաբերդի, մեր Բաղաբերդի մասին ասեմ։ Բաղաբերդի մասին պիտի ժամանակ կարճ ունենք, պիտի մի ճարակ ասեք։ Վանա լճի արարումը ավեստայի մեջ այսպես է ներկայացված, որ մեր Տիր Աստվածը, ուրեմն Ափաուշա Դեվիդեն կռվի մտեց, 3 օր 3 գիշեր կռվեցին եւ Տիր Աստվածը հաղթեց Ափաուշա Դեվիդ։ Հաղթությունից հետո 10 օր 10 գիշեր անձև տեղաց։ Ուրեմն նորից երկրորդ անգամ Տիր Աստվածը Ափաուշա Դեվի հետ կռվեց, նորից հաղթեց 3 օր 3 գիշերից հետո հաղթեց, նորից 10 օր 10 գիշեր անձև եկավ եւ երրորդ անգամ նույնն է կրկնվում։ Ուրեմն այդ անձևների հետևանքով հեղեղն է բարձրանում։ Այդ հեղեղը բացահայտորեն գրում է ավեստայի մեջ, որ
Այն ինչ որ չարեր երկրի մեջը ոչ չացվեց։ Եվ հետո քամի աստվածը, վայ աստվածը, ուրեմն այս ջրերը իմի հավաքելով ստեղծեց Վանա լիճը։ Դա Վանա լճի շատ հակիրճ առասպել է։ Բայց խնդիրը սա է, որ այդ լճի մեջը արարվեց նույնպես կենաց ծառը։ Այս կենաց ծառի համար ես Պարսկաստանը հյուսիսից հարավ, արևելքից արևմուտքից, զավթից, տեղ գոյություն ու գնացած չլինեմ հետալության համար, երբեք կենաց ծառի մասին որևէ արտահայտություն չկա։ Բայց մենք տեսնում ենք մեր հայկական գրականության մեջը կենաց ծառի մասին շատ խնդիրներ կան, նույնիսկ Ալեքսանդր Մակեդոնացին իբրտե եկավ, բանը Գիլգամեշը ինքը, որ բացացավ դեպի Աստծո պարտեզը Հայաստանը եւ 20 ասպարեզ, թե 12 ասպարեզ մութից հետո Աստծո պարտեզ, այսինքն Հայաստանը եկավ եւ դարպասի հետևը նստած էր Սիդուրի Սուրբ կինոն եւ այդ խնդիրները, տեսեք։ Մեկ ուրիշ խնդիր սա է, որ Ֆրանգլիսյան արվեստայի մեջը, Շահնամի մեջի Աֆրասիավը, որ հենց Ֆրանգլիսյան է, Հայաստանում է ցույց տալիս, ինչպես։ Նախ ես բացատրեմ, Շահնամեն, որ Ֆերդոսին գրել է, բոլորը կարծում են, որ իր արարում ուներ, ոչ, Շահնամեն իր առջև ուներ Խութայի նամակը, պահպանել է։ Իհարկե, Ֆերդոսին շատ գեղեցիկ ճոխացեց, գեղեցկացեց։ Խութայի նամակը այն գիրքն է, որ Անուչիրևան թագավորը մոտարապես 600-ական թվականներին մեր թվարկության հրահանգեց մոկպետներին, որ Պարսից պատմությունը գրեն։ Պատմական որևէ բան չունեին, որևէ մեղք չունեին։ Բոլոր առասպելները միթոլոգիան ավեստայի մեջից վերջին ներկայացին որպես իրենց նախնիները։ Այդ Խութայի նամակի մեջը Ֆրանգլիսյանը Աֆրասիավը, Շահնամի մեջը Աֆրասիավը, մենք տեսնում ենք բանի մեջը, ավեստայի մեջը, նրան տեղադրում է Բաղակերտում։ Եվ ասում են նա ապրում էր Բաղակերտում եւ բերդը շինեց անունը Բաղաբերդ։ Այդ Բաղաբերդը եղբայրը այսօր մեր Զանգեզուր Կապանի Լեռնանսկի մեջն է, ողջ գետի աճափին։ Եվ այսօր դրա բաները կա, հետքերը կա։ Այսինքն մենք կարող ենք այսպես երևի թե ֆիքսել այս ձևով, քանի որ ըստ ժամանակագրության պիտի նայենք հարցերին։ Այո։ Այն ազգը, որ ավելի հին է այս տարածքում, նորը վերցնում է նրանից սովորաբար։ Այո, այո։ Բարի։ Հիմա, եթե մեզ փորձեցին համոզել, որ հայերը ընդամենը Քրիստոսից առաջ 6-րդ դարի ազգ են, բնականաբար հետևանքը պիտի լիներ այն, որ մնացյալ բոլորից պիտի օգտվեն հայերը։ Այո։ Հայ պարսիկը լիներ հին մյուս։ Հիմա, բայց երբ մենք նայում ենք մյուս կողմից, որ տեսնում ենք, որ հայը հնագույն ազգ է, եւ չենք ընդունում այն ինչ որ մեզ 150 տարի փորձում են համոզել, պատկերը գլխիվայր շուռ է գալիս։ Ես ձեր խոսքը կտրեմ այսպես։ Այդ թեզը, որ եկորեն դա սկսվեց 1846 թվականին, երբ Բիսութունի սեպագրերը վերցվեց, եւ այնտեղ մեկ անգամից հայ անուն տեսան արմեն եւ ամիջապես չէին կարող ասել, մի ժողովուրդ սուկ չի, որ մեկ օրվա մեջ չծլի, ուրեմն եկորեն։ Եվ բոլոր մեր, այսպես ասած, շագերտավոր պրոֆեսորները նույն անընդհատ կրկնեցին մինչև այսօր։ Բայց ես իմ երկրորդ գրքի մեջ սեպագրերն եմ բերել։ Մեր ժողովրդինը ասորերեն սեպագրերը, ակադական սեպագրերը ներկայացրել եմ գոյություն, որ այնտեղ հայը հիշվում է 2300 մեր թվարկությունից առաջ։ Հիմա այսօր պատմությունը ծառայեցնում են քաղաքական միտումներ ներկայացնում։ Դա արդեն բավական ժամանակ է այդպես, նույնիսկ դա ավելի հին պատմություն ունի, բայց հիմա դրան չանդրադառնանք, որովհետև ժամանակի սուգությունը կա։ Այլ խոսքով, եթե կարճ ձևակերպում ենք այսօր, որ մեր նյութի հիմնական ընթացքը չի, դարձյալ ասում եմ մենք պիտի սկսենք սկզբից, բայց քանի որ այստեղ էր պարոն Հովիկը, պետք էր այս լույսը ունենային։ Պարսիկ ժողովուրդը ծագում է հայկական լեռնաշխարհից։ Այո։ Նա լեզուն ծագում է հայկական լեռնաշխարհից։ Պարտևների մասին չխոսեցինք, դերևս, բայց երկու խոսք կասենք հիմա, կասես երևի։
կրոնը, որը զրադաշտն է, ոչ մի հայերը երբեք չեն երել զրադաշտ, ոչ։ Դա զրադաշտը, որը Հայաստանում ծնված է, նա ուրեմն վերցրել է հայոց կրոնական պատկերացումները եւ դրանք դրել մի որոշակի ձևի մեջ ներկայացնելով որպես նոր կրոն Պարսից համար։ Եւ զարմանալին այն է, որ մի քանի դար անց այդ Պարսիկ այդ կրոնը փորձում էին հետ տալ մեզ իրենց աղավաղացը, երբ մենք արդեն անցել էինք այդ этаպը եւ քրիստոնյա էինք։ Դա ես մեկ բան ասեմ այդ արդիվ զվադաշտին ես մարգարե չեմ ընդունում եւ ներկայացրել նրան նոր արար, այսինքն հերքով, ռեֆորմատոր, տեսեք։ Երկրորդը այդ ժամանակվա, որ հետ էին ուզում մեզ տային, մաքուր օրթոդոքս զրադաշտականություն չէր, այլ զրմանիզմն էր։ Տեսեք, զրադաշտականությունը այդ շրջանում մի աղան սկսվեց, որին կոչում ենք զրմանիզմ։ Հարի, ցավոք սրտի ժամանակը սպառվեց, հիմա մեզ ընդերից կասել, որ շուտ արեք վերջացրեք, Տիար Հովիկ Ներսիսյան, իմ շատ հարգարժան սիրելի բարեկամ, նախ ուրախ եմ, որ այսօր խոսեցինք, այստեղ ցավում եմ, որ ժամանակը կարճ է, մենք չենք կարողանում լրջորեն անդրադառնալ, մանրամասն անդրադառնալ շատ հարցերի, բայց ես ինչպես ասացի, թերևս հնարավորություն կստեղծենք, դուք նոր 20-ից մենք այստեղ, իսկ առայժմ Աստված ձեզ հետ, շնորհակալություն, Տեր Աստված բոլորիս հետ, ամենայն բարիք։